Rabbi Hilele. Rabbi Hilele 40 tarekan er. Երբ Babilonից եկավ Երուսաղեմ, իր գիտությունը լրացնելու տենչով. Օրավարձով աշխատում էր նա, վարձի կիսով կերակրում էր ընտանիքը, մյուս կեսը տալիս էր հրճակավոր դպրոցի դռնապանին, իրավունք ունենալու համար ուն կնդնելու աստվածային խոսքին, որ վարդապետում էին նշանավոր օրենսուսույցները, Ռաբի Շեմայան և Ավտալիոնը. Մի օր նա վաստակ չէր ունեցել, և դռնապանը ձրիչ թողեց նրան դպրոց մտնելու. Այն ժամանակ նա բարձրացավ տանիքը, և երդիկի պատուհանից գլուխը կախեց ներս լսելու համար ռաբիներին. Շաբաթամուտ երեկո էր, ձմեռ էր և ձյուն էր գալիս գիշերն ամբողջ, և երբ առավոտ եղավ, Շեմայան ասաց Ավտալինոնին. «Եղբայրդ իմ Ավտալիոն, միշտ այս պահին լույս է լինում, ինչու այսօր մութ է»։ Բոլորը վեր նայեցին և տեսան մարդկային մի դեմք, որ բռնել էր ողջ լուսամուտը, բարձրացան տանիքը և գտան Հիլելին, ձյունի հաստ շերտի տակ ծածկված, վարբերին մաքրեցին վրան և նստեցրին վառարանի մոտ։ Արժանի էր, եղբայրներ, և մեղ չէր բնավ սրա համար բեկանել նվիրական շաբաթը, ասացին իրար ռաբիները և դպրոցականները բոլոր։ Նա լցված էր իմաստությամբ, ուստի ավելի նվազ բան սովորեց այն հրճակավոր ռաբիներից, քան որ ինքը նրանց ավանդեց։ Ամեն գիտության հաղորդ էր նա և գիտեր բոլոր լեզուներն ու բարբարները։ Նա ուսեց լեռների ու հովիտների ձայնը, ծառերի ու սեզերի սոսափյունը, թռչունների լեզուն և նույնպես անասունների լեզուն։ Եվ հեզ էր նա, և բարեհամբույր, և անհուն համբերանքով և համբերությամբ լի։ Իր օրվա պարենը տալիս էր չքավորներին և դժգոհ էր, որ ավելին չուներ տալու։ Նրա համբերությունը փորձելու համար մարդիկ միշտ գրավի էին մտնում։ Մի անգամ երկու մարդ գրավ բռնեցին, նրանցից մեկը համառորեն պնդում էր. «Ես նրան կզայրացնեմ, անպատճառ»։ Շաբաթամուտ էր, Հիլելը իր բնակարանում պատրաստվում էր լոգանք առնելու, երբ եկավ գրավ բռնող մարդը և ձայնեց. «Տանն է ռաբին, տանն է Հիլել ռաբին»։ Հագնվեց ռաբին և դուրս ելավ փողոց։ «Ինչ կհաճիս, որդիս»՝ հարցրեց Հիլելը։ «Ուզում եմ մի հարց տալ քեզ»։ «Ասա, որդիս, ասա»։ «Ինչու բաբելոնացիների գլուխները այնպես տծև են»։ «Կարևոր հարց տվիր, որդիս»՝ պատասխանեց Հիլելը։ «Այդ նրանից է, որ նրանք բանիմաց դայակներ չունեն»։ Մարդը գնաց և մի պահ անցած նորից եկավ և նորից ձայնեց։ Ռաբին դարձյալ հագնվեց և դուրս ելավ փողոց։ «Ուզում եմ մի հարց ևս տալ քեզ»։ «Ասա, որդիս, ասա»՝ պատասխանեց ռաբին։ «Ինչու թարմուտցիների աչքերը հիվանդ են»։ «Կարևոր հարց տվիր, որդիս»՝ «Երևի այն պատճառով է, որ ավազուտ երկրներումն են ապրում նրանք»։ Մարդը գնաց և մի պահ անցած նորից եկավ և ձայնեց ռաբին։ Հիլելը դարձյալ հագնվեց և դուրս եկավ փողոց։ «Ինչու ապրակցիների ներփալները տափակ են լինում»։ «Այդ ևս կարևոր հարց է, որդիս»՝
պատասխանեց նախկին հանդարտությամբ ռաբին։ Սա նրանից է, որ նրանք ճախճախուտ վայրերում են ապրում։ Ես դեռ շատ հարցեր ունիմ, բայց վախենում եմ քեզ զայրացնեմ։ Հիլելը ամուր կոճկվեց և հանգիստ նստեց ասելով. Հարցրու որդիս, հարցրու ինչ որ ուզում ես։ Դու այն Հիլելն ես, որ իսրայելցիք իրենց նահապետ են համարում և խիստ մեծարում են։ Այո, ես ռաբի Հիլելն եմ։ Երանի քեզ նման մարդ չլիներ Իսրայելի մեջ։ Ինչու որդիս, որովհետև քո պատճառով 4000 զուս կորցրի գրավի մեջ։ Գնա, սիրելիս, և սրանից հետո խոհեմ եղիր։ Հիլելին ոչ ոք կարող է զայրացնել։ Մի օր մի օտարական եկավ Շամմայի ռաբիի մոտ, որ Հիլելի հակառակորդն էր և ասաց նրան. Ես կընդունեմ ձեր հավատը, եթե դու թորան սովորեցնես ինձ այնքան ժամանակի մեջ, որքան կարող եմ ես կանգնած մնալ մի ոտքիս վրա։ Բարկացավ խստասիրտ Շամմայը և ճոճելով ձեռքի գավազանը դուրս վանեց նրան։ Եկավ նա Հիլելի մոտ և կրկնեց նույն առաջարկը. Մի անիր մերձավորիդ այն, ինչ որ դու չես ուզում նույնը քեզ անեն։ Սրա մեջն է ողջ էությունը թորայի, մնացածը մեկնություն է, պատասխանեց հեզահամբույր ռաբի Հիլելը։